շենք, Պարույր Սևակ 51/11, հասցեն ա սրանց։ Շենքը պիտի հանձնվեր 2023 թվականի նոյեմբերին, բնականաբար չի հանձնվել։ Հետո ասեցին կլինի 24 թվականի ապրիլին, ապրիլն էլ անցավ, էլի չի հանձնվել։ 2 ամիս առաջ ստյաժկա էին անում 15-րդ հարկը, մի քանի օր առաջ էլ ստյաժկա էին անում 16-րդ հարկը, շենքը 18 հարկանի ա, ոչ օֆիսը փակ ա, զանգում ենք, մարդ չի եկալը, սեփականատերերն են Դավիթ Հայրապետյան, 50%-ը դրանն ա, եւ Գագիկ Բիշարյան, 50%-ը նրանն ա։ Շենքը գցել են ժողովուրդը, ահազանգ, պարոն Ղուկասյան, մեր տեր եղի, շենքը չկա։ Էս մի տարուց ավել ա, չի հանձնվում։ Ինչն ա պատճառը, նիկտոն ինձ նայեց։ 2 ամիսը մեկ մի հատ բնակարան բան են անում, ստյաժկա։ Մենք փորձեցինք կապնվել, գտնել, ով են, ինչացու են, ինքը շենքը ինքը 18 հարկ ա, Երևան Սիթի սուպերմարկետի ետնամասում։ Բայց ցավոք սրտի, սիրելի բնակիչներ, որոնք որ ձեռք են բերել բնակարաններ այս շենքում, մենք չենք կարողանում կապ հաստատել ոչ Դավիթ Հայրապետյանի հետ, ով 50% համասեփականատերն ա, ոչ Գագիկ Բիշարյանի հետ, մյուս 50%-ի համասեփականատերը։ Հանել ենք հեռախոսահամարները, եթե ես հեռախոսահամարները հիմա կասեմ, դուք կարող եք զանգահարել, չնայած սրանցով որ էլի ոչ մեկ չի պատասխանում, 055-ով 35 23 52 եւ 96-ով 35 23 52։ Այս հեռախոսահամարները եւս ոչ մեկ չի պատասխանում։ Իսկ ինչ վերաբերում է բնակիչներին, ես ինչ կպատասխանեմ, բոլոր այն շենքերը, որոնք որ կենտրոնում չեն, Կոմիտաս եւ այլն, եւ չեն խանգարում, այսպես ասած, մնացած շենքերին եւ ունեն մանկապարտեզ իրենց տարածքում, ունեն դպրոց հարեւանությամբ, այդ շենքերը չեն քանդվի։ Իսկ մնացած նմանատիպ շենքերը քանդվելու են։ Իսկ մարդիկ ասում են, մենք արդեն ամբողջ գումարը տվել առել ենք, դաժե այդ ուշացման համար գումարը, որը որ մեզի պիտի հետ տա կառուցապատողը, մենք արդեն առել ենք, կառուցապատողն էլ մեզի փող հետ չի տալի։ Ինչ անենք։ Վարդան Ղուկասյանը ստեղ տենում է մի ելք, բոլոր այս կառուցապատողներին կալանավորել, դատել, հանձնել մեկ ընդհանուր կամ երկու-երեք գերհզոր կամպանիաների, որոնք կավարտեն կառուցապատումը այն շենքերի, որոնք քանդման ենթակա չեն, այսինքն չեն խանգարում շրջապատին, կարող են մնալ։ Բայց ինչ վերաբերում այն 22 հարգանի շենքերին, որ կառուցում են ձորում, այն Դավթաշենի թաղամասի Միկոյան 64-երը, այն Ֆիզգարադոգի շենք, դրանք բոլորը պիտի քանդվեն։ Այն որ ասում է, դա անբեկանելի է, գմփցնել։ Գժանոց, գժանոց։ Ահա։ Так, անցնենք, անցնենք։ Ուրեմն ես սիստեմատիկաբար անդրադառնում եմ բանակից թռած երևույթներին, գիտեք։ Ուրեմն ինձ զանգահարում է մի հատ մարդ, Մարտունուց։ Ասում է, պարոն Ղուկասյան, մենք ձեզ հավատում ենք, մենք տենում ենք, մենք ըտա քո մասին տեղյակ ենք, դու որ եղել ես Վարդենիսն, մենք տեսել ենք իմ ալես ծծրե։ Էտա տե ինչ կա չկա։ Մի տարի հիմա հիմա Վարդենիս քյո անուն կուտար։ Էտա մի հատ Երևանց եկել ա, չաստան իջում ծծում։ Ասում է, մենք չկասկածենք, որ դու տենց փալուն մարդ։ Բայց դու գինաս, որ քյո բարեկամներ բանակից ազատված են։ Ասում եմ, սիրելի քաղաքացի, ես բարեկամ չունեմ, այսինքն կարող է ունեմ, բայց ես չեմ ճանաչում։ Ասես, վա, իմ ալ, վերին Գետաշեն ու տվես մի հատ երգացուցակ։ Էս ինչ անես ինչ, էս ինչ անես ինչ, էս ինչ անես։ Ու սա Ղուկասյանն էր։ Հիշեցի, որ հա, ինչ որ տենց բարեկամներ, նու ճիշտ ասում, հորական կողմից կան, եղել են, բայց ես այդ մարդկանց հետ կապ չունեմ։ Բացարձակապես, բայց քանի որ այդ մարդիկ օգտագործում են իմ բարեկամ, այսինքն անունը, որ բարեկամ են, մենք հիմա եկեք ձեզ հետ միասին զանգահարենք ռազմական ոստիկանություն եւ իհարկե զինվորական դատախազություն, ես առանձին կուղարկեմ գրություն իմ բլանկով, հետեւյալ անձանց նկատմամբ անհապաղ քրեական գործ հարուցել եւ քրեական պատասխանատվության ենթարկել։ Մայոր Սարգսյան, բարև ձեզ, մայոր Ղուկասյանն ա, խնդրում եմ ընդունեք հաղորդում։ Վերցրեք թուղթուգրիչ։ Գրեք. Խաչիկ Ռուբիկի Ղուկասյան։ Խաչիկ Ռուբիկի Ղուկասյան։ 94 Կամ 96 թիվ, այդ թվի մոտ դրեք հարցական։ Կամ 96։ Շանթ, Շանթ Արմենի Ղուկասյան։ Շանթ Արմենի Ղուկասյան։ 280896 թիվ։ Սերգեյ Արմենի Ղուկասյան։ Նորից 90, սա 98 թիվ, նա 96 էր, ես 98։ Գոռ Արտուշի Ղուկասյան, 89 թիվ, ճիշտ է, 27 տարեկան էր, էլ բաներ ա եղել, լրացել են, բայց կապ չունի։ Տարոն Արտուշի Ղուկասյան, 89 թիվ։ Գոռ թե Տարոն։ Սա Տարոն Արտուշի Ղուկասյան, 89 թիվ։ Սասուն Արտուշի Ղուկասյան, 92 թիվ։ Հաջորդը Տիգրան Արտուշի Ղուկասյան։ Տիգրան։ Այո, Տիգրան Արտուշի Ղուկասյան։ Ուրեմն այս բոլոր Ղուկասյանները իրանք հորողբոր տղեկ են իրար։ Բոլորը քաղաք Մարտունի, գյուղ Վերին Գետաշեն։ Հասցնել, այսինքն Մարտունու զինկոմիսարիատ։ Ուրեմն առանձնակի խնդրանք ռազմական ոստիկանության ղեկավարությանը եւ հիմա եթերով զինվորական դատախազին։ Սրանց առանձնակի ծծցնել։ Իսկ Արմեն Արայիկի Փինաչյան, գրեք, Արմեն Արայիկի Փինաչյան։ Փինաչյան։ Այո, Փինաչյան։ Սա 2001 թիվ է։ Էլի Մարտունի։ Հաջորդը Գորանցյան, Գորանցյան։ Գորանցյան Ջոնի Կարենի։ Սա էլ 2000 թիվ։ Գորանցյան։ Գորանցյան Ջոնիկ Կարենի, 2000 թիվ։ Նորից Մարտունու զինկոմիսարիատ։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8։ Մի հատ ջոկ։ 8 հոգի միայն Մարտունուց զինկոմիսարիատ, սա խնդրում եմ փոխանցել ձեր ղեկավարությանը։ Ղուկասյան ազգանուններով առանձնակի բոլորին բերման ենթարկել։ Եղավ, շնորհակալություն։ Ուրեմն զինվորական դատախազություն։ Էլիզբարյան։ Եթե դու ուզում ես, որ ես քեզ տամ գոնե կարճատև դիվանագիտական անձնագիր, այս բոլոր Ղուկասյաններին, որոնք հանդիսանում են, այո, ինձ բարեկամ։